Պոեզիայի ժամ, մոր ձերքերը։ Հանրային հերոստատեսությամբ Կոմիտասին և մեր ամբողջ մշակույթը պահրակող համբալին ցույց տվող պատասխանատուի մոր ձերքերը։ Ինչեր ասես, որ չեն տեսել այդ ձերքերը։ Ինչեր ասես, որ չեն տնտղել այդ ձերքերը։ Ինչ հաստ ու բարակ, ինչ երկար ու կարճ ու լայն բաներ, որ չեն շոշափել այդ ձեռքերը։ Ինչեր ասես, որ չեն արել այդ ձեռքերը, մոր ձեռքերը, հանրային հեռուստատեսությամբ Կոմիտասին բախարակող հաղորդման բոլոր պատասխանատուների մայրերի ձեռքերը, ինչեր իսկ հիմա ավելի լուրջ, եթե մեկ անգամ էլ նման բան կրկնվեց, ես արդեն անուն ազգանուններով, հայրանուն մայրանուններով, բնակության վայրով ու QR կոդով էնպես խայտառակ կանեմ, որ տնից պարզապես դուրս չեք գա։